ես այդպես եմ ծնվել, ես չեմ կարող փոխվել, այս արտահայտությունը այնքան շատ եմ լսել, որ ուզեցի խոսել այս մասին։ Ժողովուրդ, դուք այդպես չեք ծնվել ձեր խնդիրներով հանդերձ։ Դուք ձեր խնդիրները ձեռք եք բերել ձեր կյանքի ընթացքում։ Ձեր կապվածության խնդիրը, եթե այդտեղ խնդիր կա, հարաբերությունների հետ կապված խնդիրները, ձեր համոզմունքները, ձեր աշխարհի հանդեպ վերաբերմունքը, այդ ամեն ինչը ձեռքբերովի են։ Նախատրամադրվածություն որոշակի ունենում ենք մենք, բայց 90%-ը սովորացրած վարք է։ Իսկ այն ինչ սովորել ենք, հնարավոր է դրա հետ աշխատել։ Ճիշտ է, մի փոքր ժամանակ է պահանջելու, որ դրանք փոխվեն, բայց հնարավոր է հաստատ։ Հոգեթերապիան այդ ճանապարհն է, որը որ օգնում է մեր ուղեղին նոր նեյրոնային կապեր ձևավորել, նոր վարքի ձևեր սովորել, նոր հարաբերություններ կառուցելու մեթոդներ։ Այսինքն մեր ուղեղը նոր փորձ է սկսում ձեռք բերել ու արդյունքում մենք փոխվում ենք։ Ճիշտ է, դուք անընդհատ հինը ցանկանալու եք կրկնել, որովհետև մեր ուղեղը լոդեր է։ Հնին է անընդհատ վերադառնում, ծանոթին, էներգիա տնտեսելով։ Բայց այդ վարքի մոդելները հնարավոր է կոտրել աստիճանաբար։ Դա հոգեթերապիան անում է հաստատ։ Ու ես այսպիսին եմ ծնվել, դա սխալ արտահայտություն է։ Դուք կարող եք ձեր կյանքի հետ ինչ-որ բան անել և փոխել ձեր կյանքը։ Ու դրա համար պետք է պատասխանատվություն ընդամենը։ Կարող եք համակերպվել, որ այդպես եք ծնվել և ոչինչ չանել, սովորել այդ անօգնական վիճակին։ Կարող եք քայլ ձեռնարկել և փոխել ինչ-որ բաներ, պատասխանատվություն վերցնելով ձեր վրա։ Ամեն դեպքում ընտրությունը ձեր ձեռքերում է։ Նույնիսկ համակենտրոնացման ճանապարհում մարդը ազատ է որոշել լինել խոզ թե սուրբ։ Ազատ եք դուք։